Նախորդ տարվա համեմատ 10 սանտիմետրով պակաս է Սևանա լիճը։ Գնանք ցույց տամ տեղում։ Հիմա դրա պատմական ձեռքբերումը ո՞րն է, ես չգիտեմ։ Այսինքն նախորդ ամսվա համեմատ 1 սանտի կամ 3 սանտի որ բարձր է, սա պատմական կամ մեծ ձեռքբերում է գտնում դուք։ Չգիտեմ, սրանք թվեր են, որոնք պետք է հնչեցվեն եւ հստակ պատասխան տրվի։ Ասում եմ, կորուստները հետ կապված, եւ դուք էլի չասեցիք։ Հիմա պետք է այստեղ վարկային միջոցը ներգրավելուց պետք է ասեիք փաստացի ոռոգման գյուղական համակարգերում ունենք այսքան կորուստներ եւ այս ֆինանսական միջոցներ ներգրավելուց կորուստների թիվը կիջնի այսքան, բնականաբար նաեւ սիրելի հողօգտագործողներ, ձեր ոռոգման ջրի սակագինը 11 դրամից փորձենք նվազեցնել այսքան, ես դա կհասկանամ, բայց սենց լողացող, կծկտուր, ես չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունում տարբեր է կորուստները, Սևանա լճի մակարդակը նախորդ ամսվա համեմատ 4 սանտի բարձր է, նախորդ տարվա համեմատ 10 սանտի պակաս է։ Սրա պատրանք հարցեր են, որոնք պետք է սպառիչ պատասխաններ տրվի ստեից, որպես լիազոր մարմնի ղեկավար ավարտում եմ, որպեսզի մենք եւ հասարակությունը հասկանա, թե ինչ ենք ստեղ անում մենք բոլորս։